Դե ինչ ողջույն, հարգելի հետևորդներ, այսօր խոզի մսով մի շատ համեղ ֆանտաստիկ ուտեստ ենք պատրաստելու, շատ լավ կերպով կհամապատասխանի ճաշի սեղանին, այսինքն ցերեկվա համար, ողջ ընտանիքի համար, և ես որոշել եմ մի փոքր անակնկալ կերպով վարել այս եթերը, և այդ անակնկալը կայանում է նրանում, որ ես չեմ ներկայացնելու ձեզ, թե ինչ թանձրուկով եմ պատել միսը և մնացած բանջարեղենը, ասեմ, որ մեր մոտ խոզի չալաղաճ և մատեր են կիրառվելու, ինչպես նաև բանջարեղեն և հատուկ թանձրուկ։ Միայն կասեմ, որ թանձրուկը ի մեջ ներառում է ձիթայուղ, այսինքն զեյթունի ձետ, և սոյայի սոուս։ Իսկ թե ինչ համեմունքներ եմ ես այսօր կիրառել, դուք պետք է գուշակեք ինքներդ։ Ասեմ, որ այստեղ կա 4 համեմունք, որից մեկը վրացական ծագման է, մյուսը շատ տարածված և դրա հատիկավոր տեսակները կիրառվում են թթու պատրաստելու համար, և երրորդը լայն կիրառում ունի հայկական շուկայում, նաև 4-րդը։ Այնպես որ սպասում եմ ձեր մեկնաբանություններին, իսկ ճիշտ պատասխանողին կամ գոնե ճշտին մոտ պատասխանողին սպասում է շատ հետաքրքիր անակնկալ հաջորդ տեսանյութի շրջանակներում, այնպես որ գուշակեք։ Իսկ հիմա անցնենք առաջ։ Եկեք նախև առաջ կտրատենք գազարը, այսենց են կտրատելու մեծոտ, ամեն գազարը 4 մասի կբաժանեմ, պոչերը կարող ենք թողել, կարող ենք հեռացնել, այս մեկը կհեռացնենք, պոչնել, դիմացի հատվացնել, ու էլի այսենց 4 մասի ենք բաժանում։ Եկեք անցնենք կարտոֆիլին, կարտոֆիլը միջին մեծության կտորների, այսպես 3 մասի կբաժանեմ ամեն մեկը, ու կկիսեմ 2 մասի, այսպես։ Շատ մանր չենք անում, որպեսզի ընդհանուր ամբողջ ուտեստը լինի շատ գեղեցիկ, անցնենք սոխին, սոխը նույնպես կտրատելու ենք կարտոֆիլի ձևով, էլի 2 մասի ենք բաժանում, հետո նորից այսպես 2 մասի, լրիվ նորմալ է, լրիվ բավական, այսպես։ Հիմա այս հրաշալի թանձրուկը ինձ ձեռքերում է, ես արդեն թանձրուկով պատել եմ խոզի միսը, հիմա նույն թանձրուկը լցնում ենք նաև բանջարեղենի վրա, այսպես լավ-լավ խառնում ենք, ահա, դնում ենք մի կողմի վրա, ու եկեք կտրատենք նաև բուլղարական պղպեղը, որտեղ բուլղարական պղպեղը եմ կիրառելու, իդեպ այդ համեմունքը, որը լայն տարածում ունի, նաև բուլղարական պղպեղի հետ մեծ կապ ունի, սա էլ հուշեմ, պղպեղը կտրատեցինք մեծ կտորների ու անցնենք առաջ, հիմա նորից զեյթունի ձեթ ենք լցնում թավայի մեջ ու տապակում ենք խոզի միսը, մենակ տեսեք ինչ սիրուն է, արդեն համեմված ու առատ, առատ բուսայուղի մեջ, ձիթայուղի ավելի ճիշտ, այսենց տապակելու ենք, յուրաքանչյուր կողմից 3 րոպե, 3-4-5 անգամ շրջելու ենք մի կողմի վրա, հետո մյուս կողմի, ու այսպես փակում ենք կափարիչը։ 15 րոպեվա ընթացքում ես ձեզ երաշխավորում եմ, հավաստիացնում եմ, որ խոզի միսը իդեալական պատրաստ է լինելու, հյութեղ է լինելու, այնպես որ կիրառեք այս լայֆհակը իմ կողմից և ստացեք շատ հյութեղ խոզի մսի կտորներ, օգտագործելով հենց այս բաղադրատոմսը, յուրաքանչյուր կողմից 3-ական րոպե, բարձր որակի թավա և ձիթայուղ, այս 3 բաղադրիչները շատ կարևոր են, փակենք, և առաջին անգամ շրջելու արդեն ժամանակն է, ընկերներ ջան, եկեք այսենց, հատ զգուշորեն, զգուշորեն չի ուզում շրջվի, բայց ոչինչ, այսենց կշրջենք, դեռ մեկ ինչ սիրուն կարմրել է, այստեղ նայեք, օխ, հրաշք, շրջում ենք բոլոր կտորները, առանց շտապելու, ինչպես միշտ հավեսով,
Եվ եթե նկատում եք խոզիմսին բնորոշը պայթելը, այսպես ասած ձեթին բնորոշը պայթելը կապակվելու ժամանակ, բայց հիմա ոնց նկատում եք, եվ ես է ձեզ ասեմ, ընդհանրապես չի պայթել, գոնը մեկ անգամ, սա զարմանալի էր, բայց փաստ եմ ձեզ ասում, ու սենց շարունակ, անցել է արդեն 10 րոպե, մի հատ էլ եկեք շրջենք, հերթական անգամ, այ այսպես, եթե դու սկսնակեք, ես ձեզ կարամ խորուրդ տամ տապակելուց հետո, որոշ ժամանակ տապակելուց հետո կիրառել սննդային ջերմաչափ և հասկանալ, եթե հասնում է 66-67 աստիճանի, ապա ավել տապակելու իմաց չունի, որտեղ ընթացքում էլի է եթվելու, երբ դուք անջատում եք միսը, նրա համար 66-67 աստիճանի հասնելուց հետո միսը կարել է համարել արդեն պատրաստ և լիարժեք վայելելու համար, շատ մի պահեք ժողովուրդ ջան, որտեղ որ շատ եք պահում, ինքը մեջից 4 միսա դառնում ու դառնում է ռեզին, իրան ուտելը ընդհանրապես անհամալինում ու լավ չի ստացվում, մի խոսքով խոսքը տապակվելու մասին է և հիմ այս ձևով տապակելու մասին է. Դե ինչ անցավ մոտ 16-17 րոպե, նստե նայեք, ինչ սթեյքեր ենք ստացել, համոզված եմ շատերը հիմա ինձ վրա զայրանում են, որտև դժվար է զսպել էմոցիաները և նման ախորժագրդիր տեսարանի ենք ականատես լինում, այդուհանդերձ Օզիմիսն ինձ մոտ պատրաստ է, վերցնում ենք և նույն բուսայուղի մեջ, տվյալ դեպքում զիթայուղի մեջ, տապակում ենք բանջարեղենը ամբողջությամբ, միանգամից, որևէ իմաստ չունի տապակել առանձին։ Այս ամենը կրկին անգամ պարբերաբար խառնելով, մենք ձեզ հետ միասին տապակելու ենք կրկին անգամ 15-18 րոպե, առավելագույնս 20, ոչ ավել, և բարձր որակի թավայի շնորհիվ, որովհետև սա շատ կարևոր է, դրա համար եմ անդադ ես դա շեշտում, բարձր որակի թավայի շնորհիվ և բարձր որակի ձիթայուղի շնորհիվ, այս ամենը տապակվում է հավասարաչափ, համաչափ և բոլոր բաղադրիչները տապակվում են ճիշտ կերպով և այնպես չի, որ մեկը մյուսից շուտ է եփվում և այլն։ Պատկերացնում եք այսպիսի կարևոր մի շարք հանգամանքներ։ Նույն կերպով ժողովուրդ ջան, այսպես խառնում ենք և փակում ենք կափարիչով։ Մոտ 10 րոպե անց բացում ենք կափարիչը և ավելացնում ենք արդեն բուլգարական պղպեղը։ Ես ցանկանում եմ, որ բուլգարական պղպեղը լինի շատ փափուկ, լինի եփված, լինի կարմրած, տապակված, սակայն միևնույն ժամանակ պահպանի իր գեղեցիկ տեսքը, որքան որ դա հնարավոր է։ Հավատացեք, որ հնարավոր է, եթե ավելացնեք 10 րոպե անց։ Խառնում ենք և շարնակում ենք արդեն միասին տապակել, եվս 7-8 րոպը, ինչպես ես նշեցի։ Կարտոֆիլը վերջում մեզ մոտ պետք է լինի չափազանց փափուկ, սակայն կրկին անգամ տեսքը պետք է լինի չկորցրած։ Սա է մեր կարևորագույն խնդիրը այն ժամանակ, երբ մենք պետք է տապակենք կարտոֆիլը։ Մի քանի բաղադրատոմս եմ միանգամից ձեզ ներկայացնում, թե ինչպես է պետք տապակել բանջարեղենը, ինչ է պետք անել, ինչ բուսայուղ է պետք վերցնել, ինչ թավա է պետք վերցնել, և այս ամենը հավատացեք, ամեն օր դուք չեք լսի, դրա համար հետևեք իմ խորհուրդներին, ես միշտ
պատրաստ եմ ձեզ աջակցել որևէ խորհրդական թեմայի առիթով, թեմայի շուրջ, այնպես որ եթե հարցեր ունեք, գրեք մեկնաբանություններում, ես մեծ սիրով ձեզ կպատասխանեմ։ Հիմա միսը, որը արդեն սառել է եւ արդեն 100%-ով եկվել է, դնում ենք այսպես վրայից, այսպես գեղեցիկ, եւ տապակում ենք 2-3 րոպե, ոճավել, մեկ անգամ խառնենք եւ միանգամից արդեն ժողովուրդյան մատուցում ենք, որովհետեւ եթե միսը մի քիչ էլ մնա, այն իսկապես որ կպնդանա եւ կդառնա անհամի բան, որը ուտել պարզապես չի լինում։ Նյատել այսենց խառնենք եւ կմատուցենք, ասեմ նաեւ վերջում ավելացնելու ենք կտրատված թարմ կանաչի, ինչ կցանկանաք, ինչ կա ձեռքի տակ, որը վերական նշանակություն չունի, այսպիսով որպես եզրահանգում եւ որպես վերջնական խոսք ուզում եմ ասել, որ ես ներկայացրեցի ձեզ մի շատ համեղ ուտեստ, որը կարելի է վայելել ողջ ընտանիքով ամեն օր շաբաթը մեկ, ինչպես ձեզ հարմար է, եւ միանշանակ ընտանիքի անդամներին այս ուտեստը դուր կգա եւ ձեզ նույնպես։ Այսօրվա համար նախատեսել է այսքանը, չմոռանաք գրել մեկնաբանություններում ձեր կարծիքները, որովհետեւ ճշտին մոտ գրողին սպասում է անակնկալ, եւ այդ անակնկալը այն է, որ ես պատրաստելու եմ որևէ ուտեստ հաջորդ անգամ արդեն հաղթողի ցանկությամբ։ Սպասեք հաջորդ տեսանյութերին, մինչ նոր հանդիպում։